Բարի լույս բոլորին, սիրելիներս, դուրս ենք եկել, ընկել ենք ճանապարհ, քույրիկ ինքս գնացին իրենց ուղղությամբ, այսինքն Բեռլին, որովհետև այս տարի իրենք Բեռլինում են հանգստանալու, մենք էլ ուղևորվում ենք դեպի Լյուքսեմբուրգ։ Քույրիկ ինքս տանից դեպի Լյուքսեմբուրգ մոտավորապես 4 ժամվա ճանապարհ է։ Հասնենք տեղ, այնտեղից նորից կմիանամ ձեզ։ Հա։ Հա, այն ողջ չէ։ Հա, չէ, փոխել են, հա։ Ահա գինվա ձևի։ System 3 Uhr. Also sie machen eine Ankerkarte, es ist gratis und ich kann machen das Check-in. Es ist ganz Normally it's, I'm not sure if you go inside. I can go inside. Ah, okay. It is Ահա, սա մեր հյուրանոցի համարն է։ 2 տարի առաջ երբ որ եկել ենք, էլ այս նույն հյուրանոցում էինք արել բուխունգը, ամրագրումը։ Նույն կերպ է, ոչ մի բան չի փոխվել։ Նույն սենյակն է, ուղղակի այն ժամանակ կառավատները իրար կողք էր, հիմա այսպես առանձին է։ Ջուր եմ միացրել, որ մի հատ սուրճ խմենք։ Այստեղ ունենք թեյնիկ, սուրճ, թեյ, շաքար ու մի հատ ջուր։ Այսքան բան, այստեղ սենց հավես նստելու տեղ կա, հեռուստացույց ունենք և բաղնիք զուգարն է, էլի մաքուր, ակուրատնի, շամպուն, մարմնի գել, օճառ, այսինքն հիգիենայի բոլոր բաները կա, բաղնիք, սրբիչներ երեսի, լողանալու ու վերջ, այդքանը։ Չնայած ես իմ հետ բերել եմ իմ շամպունները, այստեղի շամպունները չեմ օգտագործում, այդպես։ Հիմա մերոնք գնացել են իրերը բերեն, նոր ենք եկել էլի տեղավորվել, առաջին հարկում ենք, այստեղից դնամ մերոնք երևում են, մեքենան այստեղ են կանգնացրել, այն կողմը, չէ, այստեղից մտել ենք, եկել ենք, այն կողմ են գնացել։ Հենց առաջին հարկում ենք, շատ հավես։ Մի խոսքով։ Եկեք գնանք միջանցքն է ցույց տամ։ Օպա։ Հիշում եք, որ այն տարի եկել էինք, այստեղ ջրի բան կար, այս տարի ոնց որ թե չկա։ 121 համարն է։ Բայց այս հարկում, այս առաջին հարկում նենց հավես է, ջրի բանը չկա, բայց տոնածառն է, տոնածառ կա ստեղ հենց առաջին հարկում էլի, ռեցեփշնը չի, ռեցեփշնը մի հարկ վերևում է։ Հենց ստեղ այսպես նստելու տեղ կա։ Տոնածառ կա, նվերներ կա դրած, այն ռեցեփշնի տոնածառի մոտ շատ հավես տոնածառ էր, նվերներ կար տակը դրած, դրանք ինչի համար էր։ Հա, այստեղի բնակիչները իրանց նվերները բերել էին, քանի որ այսօր Սուրբ Ծնունդն է, որպեսզի առավոտյան վերցնեն, դե մենք երեկ մեր նվերներ ստացանք։ Այստեղ այսպես սուրճի եւ կարծում եմ ջրի ապարատ է, այստեղից է ջուրը գալիս։ Հա, հեսա կա։ Ես էլ մտածում էի չկա, փոխել են։ Նե։ Հա։ Ինչ լավ է։ Կա ջուրը, ես էլ ասում էի ջուր չունենք։ Հավես, լավ։ Որտեւ այն տարի, որ եկել էինք, հետներս բավականին ջուր էինք բերել, չգիտեինք, որ այստեղ ջուր կար խմելու։ Այս տարի էլ չենք բերել մեր հետ ու եկանք տեսանք այդ ջրի ապարատը չկա։ Մի խոսքով այս տարի ամբողջ հյուրանոցը փոփոխել են, սենյակների մասին չի խոսքը, էլի, այդ ռեսեփշնը, միջանցքները, բայց այստեղ հավես է, կարելի է ոչ թե գնալ վերևում սուրճ խմել, այլ բան, այստեղ կանք նստենք։ Խոսքով լավ գնացինք ներս, հիմա հեսա մերոնք կան, մի հատ տեղավորվենք, գնում ենք քաղաքը ման գանք։ Մերը 121-ն էր, հա։ Մոռանում եմ համարը։ Չէ, լավ էր, ջուր կար։ Ահա, վերջ։ Շրջեցինք, միասին տեսանք, ամեն բան շատ լավ էր։ Հիմա մնում է տեղավորվենք ու մի հատ սուրճ խմենք, ուշքի գանք ու գնանք քաղաքը ման գալու։ Քանի որ մեր մոտ խանութները այստեղ փակ է, այսօր ամեն բան չի գործում, ուտելու տեղերը բոլորը փակ է, իմ հետ այսպիսի նուդելներ եմ բերել, հեշտ ու արագ պատրաստվող, մեղր, չարազներ, այստեղ կոնֆետներ, մեր ինչպես միշտ սուրճը, օպա, հա, այստեղ այսպիսի երշիկ ու պանիր, դրել եմ արդեն սառնարան, չնայած իրանք սառնարանի համար չեն, հյութեր։ Բարև ժողովուրդ։ Բարև։ Այդտեղից բերելի բաներ, սենց բաներ, ինչ որ բերել եմ, վերդասավորեմ ստեղ։ Տենց մի խոսքով հիմա արագ-արագ սրանք էլ դասավորենք։ Ամբողջ խալադինիկն ենք բերել։ Դե բեր, դրանք էլ տեղավորենք։ Լցրա այս սրա մեջ։ Ես։ Այս զգուշ գետնին մենակ չընկնի։ Այստեղ ախտահանում եմ համեր, չնայած իրանք շատ լավ մաքրում են, բայց ես ամեն անգամ ախտահանում եմ։ Իմ եղանքները լայք։ Էսի կարելի է ստեից վերցնել, դնեմ իմ սումկան, դիր իմ սումկայի մեջ են անդրեմ կախել։ Պապա ինք են դուռը մի հատ բացի։ Վայ, ինգավ։ Առ էսը սրա մեջ դնենք։ Հայ տոպրակները դնեմ այս բանի վրա։ Սիրելիներս, հաց կերանք, վերջացրեցինք, հիմա էլ սուրճ ենք խմում, սուրճը խմենք, վերջացնենք, որպեսզի դուրս գանք, գնանք քաղաքով ման գալու, չենք ուզում այսօրը կորցնել։ Հետո կգանք, մի փոքր կհանգստանանք եւ արդեն որ մութը լավ կընկնի, նոր երեկոյան դուրս կգանք, կգնանք տոնական լույսերը տեսնելու։ Էդի դրանից է, քո ադվենս քալենդարից է դուրս եկել։ Այս տարի լավ բաներ ա դուրս եկել, չէ՞, ադվենս քալենդարից։ Հիմա պատրաստում ենք Անջիկիս հետ, որ դուրս գանք, որտեւ մերոնք դուրս են եկել արդեն։ Հերշ, դե ես այդ ուշը սկսեմ ու դուրս գանք։ Ես տանն եմ դեմ հանցանա։ Հա, ինչը, հա, չէ, դրանից չեմ ուզում։ Հա, ես չեմ սիրում էդի։ Հա, չէ, չեմ սիրում։ Ես մենակ դուշ եմ գցում, դուշը սկսեմ ու դուրս գանք, որտեվ պապայինք մեզ են սպասում գնանք։ Ամսի 24-ի մեջ ինչ կար։ Հələ։ Հա, էս ի՞նչ բան ա։ Էսի իր իսկական գույնն է։ Հա։ Օ, ինչ լավ գույն ա, կանչիկ։ Lip glaze։ Հա, դե լավ։ Դուխի սուր էր։ Դե ուզում եմ դրապունկ անեմ։ Էսա, էսի փոքրն է, էսա մեծն էլ ունեմ։ Մեծ ուղղակի։ Մորքուրդ լավ ապահովում ա։ Նենց ա փոխվել այս մեր հյուրանոցը, այն ժամանակ նենց հավես էր, ավելի լուսավոր էր, հիմա մքացրել են, ինչ-որ սենց սև գույները ավելի շատ ա, փոխվել ա, չէ՞։ Հեն, պապայինք։ Վերները եկե տարել էին տակի տոնածառի։ Բայց սիրուն չի ցերեկով, հələ նայեք, գիշերն ա սիրուն, լույսերը որ վառվում։ Սիրուն ա։ Աս ինչ արժի մի հատը։ Այսօր սաղ փակ ա։ Դե այս կողմից կա պատուհան, չէ, փակ ա։ Որ բացվի, շատ սիրուն կլինի։ Ա, չուրոս տա, գանչիկ, ստեից կգանք չուրոս կառնենք։ Kinderpunsch կա, ստեսի գերմաներեն ասաղ։ Ա, ստե, այս Weihnachtsmarkt-ից կգանք կօգտվենք, էսի լավն էր։ Իրելը բա Սիբիլի վեդրոները ինչ լավն են։ Օ, էս ինչ հավեսն ա։ Հա, հիմա էլ ա վառվում։ Չէ, вообще։ Հա, հա։ Հա, այդ եմ ասում էլի կգանք։ Դրա մեջ կրակ ա։ Չգիտեմ, կնայենք էլի։ Իրեն էլ երգում են այնտեղ։ Նայում էստեղ ինչեր ա։ Ինչ հավես Weihnachtsmarkt կա։ Էս էլ պուճուր երեխեքի համար գրքեր, նկարելու տեղ, որ ծնողները հանգիստ նստեն, օգտվեն, երեխեքը գան, այսպես փակ տարածքում խաղան, ինչ հավես ա։ Մենք էս եկեղեցուց հետո դուրս եկանք ու կորցրեցինք այն անգամ։ Ոնց եմ հիշում, այս աստղերով ճանապարհը հակառակ կողմով դուրս եկանք։ Մանուկ Քրիստոսն ա։ Այստեղ փակ տարածք ա, չգիտեմ ինչ ա։ Իրենք են այնտեղ նստած։ Վերցնենք։ Դե դու վառի, ոչինչ էդի։ Թող այն կողմ գա, ինչ նկասի գցեմ։ Ա, բանի տեղը էս է։ Փոքր երևում։ Չէ, դե էր իրա տեղը։ Արի։ Վերջ։ Մի հատ սիրուն դրեք այդտեղ, կանչիկ, դե, մենակ ինչ ուզում ես։ Okay։ Քո հեռախոսը սիրուն կլինի։ Բեռլինի են բանը լինի, պապա, Զիգա, Զիգա թվում։ Նա ինչ սիրուն է հիմա հանում, Հələ։ տես։ Կանչիկը այսպես կարուսել Փարիզում ա նստել, այս կարուսելից։ Այսօր է, վաղը բերել եմ, նստացնել եմ։ Նստել ես, լավ էլ նստել ես այս կարուսելից, դու Փարիզում ես նստել։ Այն ժամանակ փոքր էիր։ اللي خلاص عندي لا تاكل هم راحة. Հա, այնի մերն ա գալիս է։ Հենա Լյուքսեմբուրգ, աերոպորտ ա գնում Լյուքսեմբուրգի։ Էլի կարմիր է նստենք, այստեղ ազատ էր։ Չէ, այստեղ ազատ, այստեղ ազատ է, գնացինք, կարմիր է։ Et ils ont fait ouais viens on se voit ce jour-là. Ils ont dit ok genre c'est un date, ils se connaissaient pas. Գնացինք։ Այս երկու տեղ շուտ անցի։ Դրե կողքը չիպսը։ Ես չեմ ուտում, ես գնացել եմ անում։ Վայելում ես։ Ստեղ վերջ։ How'd you know I was here? Well, I know you and Christmas trees, and this is the biggest one around. Where's everybody else? They're at the hotel. They didn't like the palm trees either. Սիրելիներս, այստեղ ես ու ամուսինս դուրս ենք եկել, ուզում ենք գնանք մի փոքր երեկոյան Լյուքսեմբուրգը ուսումնասիրելու, որովհետև երեխեքը չուզեցին մեր հետ գան։ Ասեցին երկար ճանապարհ ենք եկել, հոգնած ենք, իրանց ավելի լավ էր մնան, ամեն մեկը իր ընկերոջ կամ ընկերուհու հետ էր շփվում։ Մենք էլ ասեցինք, դե մենք էլ կգնանք ավելի լավ, գեղեցիկ Լյուքսեմբուրգը կուսումնասիրենք, չեք գալի, մի եկեք։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, հիմա եկել ենք միասին այս գեղեցիկ լույսերը վայելելու։ Ինչ սիրուն ա, ելնայ, ագռավները չեն թողում։ Այս տարի փակ ա, հա, անցյալ տարի բաց էր այստեղ։ Մենակ ստեղ էր բաց, ուրիշ տեղ չէ, բայց այս տարի էս էլ ա փակ, բայց ոչինչ, վաղը արդեն կբացվի։ Ավելի սիրուն կլինի, ավելի շատ լույսեր կվառվի։ Նոր աջինտոման էինք նայում, աջինտոմայի մեջ աղունիկներն էին։ Լավ, գնացինք։ Շատ սիրուն ա։ Էս սահադաշտի համար ա։ Իրանց սիրո այգին ա, էլի, էսի միշտ մնում ա երևի։ Մտածում եմ։ Հա, փոխում ա, լսել եմ։ Գույները փոխում ա։ Կապույտի երանգներ կա մեջը։ Հիմա կապուտիկները Արի։ Մի Սիրուն ա գույները։ Նայ։ Բայց քոնը մեծ ա ցույց տալու։ Հա, ես մոտիկացրել եմ։ Հա, հեսա, քանի մոտիկացրել։ Հա, հեսա։ Հելը։ Ինքս։ Դրա գույնը։ Լույսեր։ Այսպես պուճուրիկ տոնածառեր։ Էն տարի էլ ենք, որ եկել ենք, այսինքն դուրս եկանք, սաղ փակ ա ու քաղաքը լուսավոր ա, ինքան սիրուն էր ու շմարթաշատ չէր էլ, երբ որ ամեն ինչ կարում էիր նկարեիր։ Գիտես, էս Լյուքսեմբուրգի ինչն ա դուրս գալի, որ ինքը շատ ամեն ինչը կա ու կոմպակտ է։ Նայ, մեջ ինչ խամրած ա երևում, հələ ընդենա ինչ սիրուն ա երևում։ Հեռախոսի մեջ էս եղևնիները պուճուր-պուճուր չի երևում շարանը։ Նայ, ոնց որ բան լինի, կամարից աստղեր լինի։ Չեն գնա։ Ես այն որ Գնաց։ Էս կամուրջների վրա էլ լույսեր կա։ Շենքերի վրի լույսերն էլ փոխվում ա գույները, նոր կապույտ էր։ Հեսա կանգառը հեն ա գալիս ա։ Ես տեսնում եմ։ Երեկոյան արդեն բավականին ուշ է, մենք վերադարձել ենք հյուրանոց, երեխեքի հետ եկել ենք reception, reception-ի մոտ այսպես գեղեցիկ զալ ա, որտեղ որ մարդիկ նստում են, խաղեր են խաղում, զրուցում են, կողքում բար կա, բարից են օգտվում, մենք էլ եկել ենք, ստեղ նստել ենք ու խաղ ենք խաղում։ Երեխաները ինչ որ հեռախոսային խաղ ա, կոչվում է Իմփոստա, Իմփոստա ճիշտ եմ ասում անունը, դա ենք խաղում։ Քանի հոգով որ խաղում եք, այս պահին մենք 4 հոգով ենք խաղում, 3 հոգին կարող են իմանալ բառը, այսինքն մի հոգին չի իմանում, այդ մի հոգին պետք է գուշակի, թե ինչ բառ էր թաքնված, այսինքն 3 հոգին հոմանիշ բառեր են ասում, իսկ իմփոստան պետք է գուշակի ինչ բառ էր թաքնված այդտեղ։ Շուռուփ։ Ճիշտ է, հենց այդ է։ Դա ալ գայք։ Էդի պիտի ասեի, եմ ասե, հիմա ի՞նչ կա դե, բառը կարող։ Ինչի, ինչի, ինչի։ Հիմա դու ասա։ Լավ, ես Լավ, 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 լավ։ Ես ասում եմ, ես ասում եմ խոտ։ Խոտ։ Ասել ա արդեն։ Չի ասել։ Ես Խոտ խոտ, ես էլ խոտ ասեմ, լավ։ Խոտ Դե ես չի խոտ ասել։ Ես կանաչ եմ ասում, գույն չի ասել Հայկոն։ Բայց խոտ ենք Հայկոն շուռուփ մուռուփ ասա։ Խոտ ճիշտ է ասել։ Ես ասում ծխիկ։ Տոնածառ։ Այդ բառն ես ասում։ Հա։ Ահա, Թել է։ Դու Հա։ իմփոստա ես։ չէր բառը։ DVD։ Ինչ։ DVD։ Բայց ում կամ բարկեմ չեք համաձայնում։ Նկարի ուղարկի ինձ։ Ալո, ֆոբիկ են։ Avengers Doomsday։ Avengers-ի Ո՞վ ա, դու ես։ Ասել ես արդեն։ Հա, լավ, Avengers ինչ որ։ Odysseus։ Christopher Nolan։ Ես գիտեմ բառը, բայց չեմ կարա բան, սպասեք, մտածեմ, ասեմ։ Անոնս։ Այդ ինչ է։ Հա, ես էդ է, էդ էլ ա։ Ինչ է։ Անոնսը են, որ կրճատ մի բանն են ցույց տալիս սկզբից։ Ա, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է։ Ես ասում եմ։ Ուղղակի դուք դրա մասին կոնկրետ, չգիտեմ, դու գիտես, դու կարող ես իմանալ։ Առաջի կինոն 1960-ից Լոնդոնում էր իմ անգլերեն։ Ամենաառաջի կինոն։ Լավ, Գայանչիկն է։ Գայանչիկն այսօր եմ մտածում։ Ես։ Դու էիր, չէ՞։ Ինչ էր անվանը։ Թրեյլա։ Trailer։ Ja, էդի Trailer, ա, ինչ սիրուն է, չէ՞, սա։ Trailer։ Իտալիանский մի հատ աղջիկ է։